Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն տեղեկություններ են ստացվել այն մասին, որ Կոտայքի մարզում վերին պտղնի համայնքի Երևան-Սևան մայրուղու 1 եւ Երևան քաղաքի Գյուրջան 10 կոտորակ 2 հասցեներում բենզալցակայան շահագործող ընկերությունն առանց համապատասխան փաստաթղթավորման ձեռք է բերում վառելիք եւ առանց հսկիչ դրամարկային մեքենայի կտրոններ տրամադրելու եւ այդ գործարքները հարկային հաշվառման մեջ արտացոլելու վաճառում է սպառողներին։ Կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը իրեն վերապահված գործառույթների շրջանակում հարկային իրավախախտումների կանխման ու բացահայտման ուղղությամբ տարվող աշխատանքներում մշակել, ձեռնարկել եւ իրականացրել է համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Այսպես, նախապես ճշտվել են ընկերության գործունեության հասցեները, վառելիքի բաշխի ճաշտարակների քանակներն ու պայստավորման տարածքների գտնվելու վայրերը, ինչպես նաև գրասենյակային տարածքների հասցեները միաժամանակ իրականացնելով նաև արտաքին դիտում օպերատիվ հետախուզական միջոցառումը։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում ձեռք բերված տվյալների համալիր վերլուծությունների եւ ուսումնասիրությունների արդյունքներով պարզվել է, որ ընկերությունը 2023-ից 26 թվականներին առանց համապատասխան փաստաթղթերի ձեռք է բերել եւ իրացրել տարբեր տեսակի շուրջ 1.6 միլիարդ դրամի հեղուկ վառելիքներ։ Այդ նպատակով բենզալցակայանի իրական շրջանառության զգալի մասը չի փաստաթղթավորվել, մասնավորապես վաճառված բենզինի արժեքները չեն մուտքագրվել, հսկիչ դրամարկային մեքենաներ եւ չեն տպվել ՀԴՄ կտրոններ։ Այս ամենի հետևանքով հարկային մարմին ներկայացված հաշվարկներում բացվել են խեղաթյուրված տվյալներ։ Արդյունքում պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի շուրջ 500 միլիոն դրամի վնաս։ Դեպքի արդիվ հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քննիչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Բեք հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը շարունակում է անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկել ոչ միայն կատարված հանցագործությունների բացահայտման, այլև դրանք կանխելու ուղղությամբ։ Միաժամանակ հորդորում է տնտեսվարող սուբյեկտներին հայտարարել իրական իրացման շրջանառությունները։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։